Դա Տուգանյան, դու այմար տեսիս կադղած երկիր։ Տուգանյան, կերնաս են ձի մեադըմ կադղած կենտանու անուն տաս։ Կադղած կենտանու անուն, հեմի կեցի, Վագրա Կոգորտիլոս։ Ինչո՞ս։ Վագրա Կոգորտիլոս շատ կադղած կենտանի է։ Էդ ինչ է կենտանի։ Լսիտ, Մայոր ջան, ուրեմն ադոր ես մեծ ծերը Կոգորտիլոսի կալոխի։ Հա։ Ես մեծ ծերն է Վագարի կալոխի, պատկերացնեմ ես։ Երկու ծերից է կալոխը։ Բա։ Տոքիադա ջան, շատ կներես, բայց եթե իր երկու ծերից է կալոխը ըղնի, ինքը զուգարան չի կրնա էստա։ Դոշտե կակրազը դո մալ ինքը կադղած էլի, ռախս պատկերացնեմ ես։ Բայց Տուգանյան, ընդի որ մնաշանից կադղած կենտանի չկա։ Վայ Մայոր ջան, ասիրիշի, գելեմ եմ մտնի քես խանոթը, 200 գրամ կալբասա արմելի շանը սմաշ։ Բայց դու շուն չունիս։ Դա մի հատ ջան, մի հատ ջա։ Չէ, դու էլ հաստատ հարևանի սորը կգնիս, գիտես Տուգանյան։ Ինչի՞ չի եղի։ Երեք քածով ծեծի արուն լավի գերի։ Յո, բայց ինչի՞։ Դու այ կյադը, ընդի եպ կտեսնի քսե կիրզավի սապոկ, կիրզավի սապոկ։ Ես չեր ասեմ, որ առազ մերի սապոկ։ Կյադը չի եղդի մի ադմ նորմալ հարստաս, ես է նորմալ ձևով, ետք ու նորմալ տվածըդ, հարսին պատասխանեմ։ Լավ, Մայոր ջան, լասե, ազադանից պոեզը Վաշինգտոն էրտը մի։ Չէ։ Յա, իսկ Մարալիգից պոեզը Վաշինգտոն էրտը մի։ Յա, չէ։ Լավ, իսկ Լանջիգից պոեզը Վաշինգտոն էրտը մի։ Դու ասի չէ։ Դու բա ուր էրտեմ։ Բայանդուր։ Լասել իսկ Բայանդուր չերես Վաշինգտոն չի էրտեմ։ Այդ տղա, ավել լավի ես քեզի հարց էրտեմ, կեղնի։ Կեղնի։ Օրինակ սպես մի հարցեմ, լսի։ Որ մանեմ ոզնիները բազմանեմ։ Ոզնի, վաշաս գուշ, Մայոր ջան, շատ ես գուշ։ Չէ գադա, քեզի վրաս պետք է մի ադամ էկզոտիկ երկիր տալ ու մեկը դորում հանգստանալ, շատ ես հոգնի։ Դո Մայոր ջան, այդ ման մեզ էկզոտիկ երկիրը մանցած տարի է գնացել կեցիլի իշխիր Յամայկա, լսած կաս։ Հա, Յամայկա, լսած կամ, հա։ Տլասի պատկերացնեմ ես ընդերի կանանց կերծկերը մեջքի վրա այն։ Յա։ Բա։ Բայց գադա ջան, այդ ման երեխեք ընկերագրելը անհարմար է։ Դո երեխեքը ջան, լամ Էդվարդ, բայց գիտես տանգո պայլոց իշխիր տազամ մոտամ լյանի ես։ Նամանավա դանձրևի տակը չէ Տուգանյան։ Բա։ Yeah.
Șofer bel-